Աշխարհի տարբեր վայրերից ժամանած փորձագետներն ու ֆինանսական տեխնոլոգիաների առաջատար մասնագետները Հայաստանում են, քննարկելու, թե ինչպես կարելի է տեխնոլոգիական ցնցումները վերածել զարգացման հնարավորությունների։ Կենտրոնական բանկն է հյուրընկալել Global Finance and Technology Network կազմակերպության Black Swan Summit Armenia միջազգային համաժողովը, որի նպատակն է վերհանել բլոքչեյնի, արհեստական բանականության, քվանտային և կլիմայական տեխնոլոգիաների ներուժը։ Առանձնահատուկ նշանակություն ունի, որ մենք այսօր հավաքվել ենք Դիլիջանի ուսումնական և հետազոտական կենտրոնում, որը դարձել է տարածաշրջանում և նրա սահմաններից դուրս տնտեսական աճի և քաղաքական նորարարությունների ձևավորման կարևոր հանգույց։ Ամբողջ աշխարհում մենք ականատես ենք լինում թվային ակտիվների, արհեստական բանականության, թվային հաշվարկների խորքային վերափոխումներին։ Պետք է գնանք սուպեր էփերի ճանապարհով։ Այս թեմային էր նվիրված համաժողովի պանելային քննարկումներից մեկը, որտեղ Ակբա բանկի թվային պլատֆորմների և տեխնոլոգիաների տնօրենը ներկաներին փոխանցեց բանկի մոտեցումները։ Բանկը ֆինանսական ծառայությունների ապագան տեսնում է բաց և փոխկապակցված ծառայություններ մատուցող թվային միջավայրում։ Որպես Հայաստանի խոշորագույն բանկերից մեկը փորձում ենք բարելավել մարդկանց առօրյա օգտագործումը հավելվածի, լրացնելով և փոխլրացնելով ոչ միայն ֆինանսական ծառայություններով, այլ նաև այնպիսի ծառայություններով, որոնցից մարդիկ օգտվում են ամեն օր։ Դա կլինի ժամանցին վերաբերվող, ապահովագրական ծառայություններ, ճամփորդությանը վերաբերող և այլն, այսինքն ընդհանուր առմամբ մեր ռազմավարությունը ուղղված է ավելի քան բանկինգը կոնցեպտը իրականացնելուն, ինչը մենք ամեն օր քայլ առ քայլ իրագործում ենք։ Այսօր Ակբա բանկը Հայաստանի ֆինանսական հատվածում տեխնոլոգիապես ամենազարգացած կառույցներից մեկն է։ Այստեղ կիրառվում են ժամանակակից լուծումներ, բաց և գործընկերային քաղաքականության շրջանակում։ Մենք այդ թվում ինտեգրում ենք բազմաթիվ մեր գործընկերների ծառայությունները, բացելով մեր թվային պլատֆորմը, որը որ ունի ավելի քան 600 000 օգտատեր, այսինքն մենք մեր հաճախորդներին տալիս ենք անվտանգ միջավայր, որտեղ որ նրանք կարող են օգտվել թե բանկային ծառայություններից, թե այլ բնույթի ծառայություններից, որոնք իրենց անհրաժեշտ են իրենց առօրյա կյանքում։ Այս մոտեցմամբ Ակբան առաջադեմ տեխնոլոգիաներն օգտագործում է հաճախորդների հարմարավետ փորձառության ձևավորմանը, միաժամանակ ապահովելով ֆինանսական և ոչ ֆինանսական ծառայությունների լավագույն հասանելիությունը։ Մենք հայկական ֆինանսական շուկայում առաջատար բանկերից մեկն ենք։ Բանկի բոլոր տրանզակցիաների 91%-ը իրականացվում է թվային պլատֆորմների միջոցով։ Վերջին տարիների ընթացքում մենք հսկայական առաջընթաց ենք ապրել, մոտավորապես 40%-ից աճել ենք մինչև 91% այն պարագայում, երբ որ մեր տրանզակցիաների ծավալը քառապատկվել է։ Այսպիսի նախաձեռնությունները վկայում են, որ Հայաստանը դառնում է տարածաշրջանի նորագույն տեխնոլոգիաների զարգացման հարթակ, որտեղ տեխնոլոգիան և մարդկային փորձը միավորվում են ձևավորելու ավելի ճկուն, ապահով և համընդհանուր թվային ապագա։ Իսկ բանկերի նման ակտիվ մասնակցությունը, ինչպիսին Ակբա բանկինը, ցույց է տալիս, որ թվայնացումը Հայաստանում այլևս միտում չէ, այլ օրակարգ։